Sorry, bak aslında exceptionleri mouse love Java'yım. Gaskanın inça exceptionleri yer papet kokta gortzel yer vaylı love. Մենք եկին շումնատ մեթոտ գրենք, որցենք հասկանան լավ ինչ այս մեթոտնանում։ Միենտադրենք սենց մեթոտ ունենք, get, week, day, որը ստանումա string, լավ, week, day, վերադարձնումա համապատասխան բանը, օրը, այսինքն խոսքի տալիս է Sunday, վերադարձնումա 1, լավ, Monday 2, ոնց որ տենց ինչ-որ մի բան անում։ Հիմա այդ անելու համար ինչ կարենք անենք, գրենք switch, ստեղ week day, հա, գրենք case, գրենք մեկի կեսը մտերի կսախ կոպյանում սա։ Տակ, սա դի, ահա։ Սենց ենք գրում, հա։ Գրում ենք ոնց case, գրում ենք սենց Sunday, չէ։ Եթե սայա, այսինքն սենց գրեմ եկեք։ Գրեմ int day վերագրի մի բան, լավ, կամ ոչ մի բան չվերագրեմ, սենց անենք։ Գրեմ, եթե Sunday է, այս day-ին վերագրի 1, լավ, break։ Իրակի օրվանից ենք սկսում, հա։ Հա, ենթադրենք իրակին անց կորենք սկսում, իրական շատ էական չէ, բայց ենթադրենք այդ ամերիկյան ստանդարտով ենք ոնց ենք։ Գրեմ case, ոնց որ Monday, հա, day-ին վերագրի 2, break, հետո գրում եմ case, Tuesday, ոչ եմ սենց հասկանում եք արդեն ինչ եմ ուզում գրում, day-ին, day-ին, ագրենք 3, հա, հետո էլ break անենք, ենք սենց անում եսի, Tuesday is the best of Wednesday. Let's see, chores. I took on some. King, huh? That is a Friday. Let's. I took on this. Saturday. Yot. Love? Այսինքն այստեղ switch վերցնում եմ, ի՞նչ եմ գրում, return day, լավ։ Այստեղ նայեք, հիշում եք, այս default բան կար, որ գրում ենք, եթե սրանցից ոչ մեկը չի, ոնց որ ինչ որ մի հատ արժեք ենք տալի, հա։ Հիմա եկեք, ասինքն մի հատ էս պահ հասկանանք, լավ, այսինքն լավ, հենց էս պահը ենթադրենք, այս default-ը չկա, այստեղ ինիցիալիզացված է, ենթադրենք 0-ով, հա, թեկուզ է։ Հիմա այս get weekday-ը, որ կանչում եմ, ես փոխանցում եմ Sunday, լավ, Sunday. Ինքը ինչ ա վերադարձնում։ Դե 1, չէ՞։ Մա աշխատացնենք, տեսեք 1 եղավ։ Ամեն ինչ ճիշտ է, չէ՞։ Հիմա եթե այստեղ փոխանցեմ, ասենք, Wednesday 4 կփոխանցի, լավ։ Հիմա ենթա, տեսեք 4, սա հոգի է։ Այսինքն որ ճիշտ արժեքներ ենք տալի, շատ տրամաբանորեն աշխատում է ֆունկցիան։ Բայց եկեք պատկերացնենք, որ շփոթվել ենք կանչողը ու մի բան սխալ է գրել, ասենք ստեղ գրել է Sunday, 2 հատ y-ով է գրել կամ 3 հատ y-ով, լավ, սխալ ինչ որ արժեք է տվել, այդ դեպքում սա ինչ կվերադարձնի, այս case-երից ոչ մեկի մոտ չի մտնի, հա, ու կվերադարձնի 0, լավ, հիմա ոնց որ ստացվում է, ինքը ինչ որ սխալ արժեք է տվել, մենք ինչ որ ձև պետք է իրեն հասկացնենք, լավ, որ դու սխալ արժեք ես տվել, այսինքն եթե ոչ մեկը չի, այս նույնը ասած default-ով կարելի գրել, այսինքն ստեղ գրել default day-ին վերագրի 0, լավ, 0 գրեի, հետո գրեի էլի break, լավ, սենց։ Հիմա այս 0-ն ոնց որ պայմանական է, կարա մինուս 1 է գրեմ, չէ՞։ Հիմա այս կանչողը ոնց որ ոնց պետք է հասկանա, որ իրա փոխանցած արժեքը սխալ է, թե ճիշտ է։ Օրինակ ինչ որ սենց մի բան կարա գրի, չէ՞։ Եթե այս դեն հավասարը մինուս 1, հա, ստեղ գրի ասենք s out, խոսքի wrong input կամ սենց մի բան, լավ, այսինքն մի բան անի, ոնց որ ինքը այս մինուս 1-ով գլխի կընկնի, որ ոնց որ սխալ է փոխանցած, լավ, հասկանում եք։ Բայց այս մինուս 1-ը ինքը որտե՞ղ է պետք է իմանա, ամենայն հավանականությամբ դու պետք է ինչ-որ documentation գրես, որտեղ եթե մարդ առաջի անգամ քո կոդը օգտագործում, հա, լավ,
ինքը ոնց պետք է հասկանա, որ այդ պայմանական թիվը մինուս 1 այլ ոչ թե մինուս 10 կամ 0, որտեղ ինչ որ պայմանական բան ենք մեկ վերցրել, մինուս 1-ը, որ կնշանակի input-ը սխալ է, չէ՞, այսինքն ինչ որ սխալ բան ես տվել, input-ը տվել, հասկանում եք, չէ՞, ժողովուրդ։ Բայց if-ը դու main-ի մեջ գրես, բանի մեջ գրես, ահա, որտեղ գրեի, բա, այս կանչողի համար է պետք անել։ Մեթոդի մեջ չգրենք։ Մեթոդի մեջ ինչ գրենք, ասա օրինակ այստեղ ո՞ ինչ գրեմ։ Այդ նույն բանը էլի։ Ինչ ստեղ գրեմ, ինչ։ Վերևը։ Հա։ Ստեղ week day-ն է փոխանցել, ես նայեմ, եթե սրանցից ոչ մեկը չի, այսինքն ես default-ը մտում, թե ին -1 եմ վերակնում, որտեղ նորմալ օր չեմ կարող վերադարձեմ։ Ինքը մի անկապ բան է տվել, դի շաբաթվա ոչ մի օր չի։ Հիմա այդ -1-ով ես ուզում եմ բացատրեմ, որ սխալ է սա, ինչ որ պայմանական բան է, էլի արդյոք։ Այսինքն ստեղ sense-ի շատ documentation-ը կներդնեմ։ If input ասենք is not valid, return -1, լավ, բայց այս ինչ որ պայմանական բան է, հասկանք, որ ստա 0 կար լիներ, ինքը այդ դեպքում 0 պետք է ստուգեր, ճոգում եք, չէ՞։ Սաթե ֆակ Հիմա ոնց որ իրամոց սենց ամ, եթե ճիշտ սխալ բանա տալի, ոնց որ քո ծրագիրը կաշխատի, ստեղ -1 գնի, եթե ճիշտ տա, նորմալ բան է գտնի, այսինքն կգտնի weekday is 4, okay? Հեսա weekday is 4, լավ? Հիմա այստեղ ի՞նչ է խնդիրը, որ էսի ոնց որ ոչ ակնհայտ բան է, որ -1-ա, դրա համար ինչ-որ documentation պետք է գրես, հա, դու որ հասկանաս, լավ? Ոնց որ իրական այդքան սիրուն լուծում չի սա, լավ? Իրան հասկացնելու, ոնց որ որ քո տված input-ը սխալ է, okay? Եկեք մենք հիմա ավելի մի հատ ուրիշ օրինակ անենք։ Եթե ասենք սենց car class ունենք, այս car class-ում կա սենց drive method, որ բան է, էլի։ Ոնց որ մեքենա քշում ես, իր կիլոմետրաժն ավելանում է, հա, հիմա այսինքն ոնց հաստատում, այստեղ ընդհանրապես մեքենա car ենք սարքում։ Car, car, ասենք վերագին new car մատանք ստեղ W 2010 թի կշացա ենթադրենք 20,000, լավ, հիմա ես BMW-ն, որ ես drive անեմ, կշեմ drive, տակ մակնակ չի չենք drive, դեսի public, եթե drive եմ անում, քշում եմ, ասենք, եւս 15 կիլոմետր, հա։ Հիմա ասենք, որ այս ավտանեմ, այս BMW-ի բանը, գետ կիլոմետրը։ Պետք է լինի 20,015, չէ՞։ Իսկ այստեղ ամեն ինչ տրամաբանական, եղավ 20,015, ճիշտ է։ Հիմա ենթադրենք, այստեղ այս մարդը էլի շփոթվել է, ոնց որ սխալ արժեքը ոնց որ մտքակ դա է, լավ, այս թիվը ոնց որ սխալ է, ինչի՞ս պատճառով, եկել ասենք -15, ոչ թե 15, լավ, հիմա որ սա աշխատացնեմ, ինչ կստացվի, ոնց որ հետ ճիշտ, չէ, բայց իրականում դու մեքենա չես կարա քշես, ոնց որ բացական թիվ, չէ, անիմաստ ինչ որ բանը, հետևաբար ստեղ էլ այդ խնդիրն առաջանում, որ ինչ որ սխալ input է տված, դու պետք է ինչ որ ձև հասկացնես իրան, որ սխալ է սա, հիմա այստեղ հասկացնելու ձև, քանի որ այս մեթոդը void է, մենք ընդհանրապես չունենք, այն ժամանակ գոնե ասենք -1 էինք վերադարձնում, հասկանում եք, ինչ որ մի ձև լումը էր հասկանալ, այս դեպքում բավարար էի չինը, որտեղ էս մեթոդը void-ը առած, ճոկում եք, այսինքն մենք ինչ որ խնդիր ունենք, ինչ որ բացառության դեպքում, ինչ որ սխալ input-ների բաների դեպքում, մի ձև կանչող, ով որ կանչում է այդ մեթոդը, իրան մի ձև հասկացնել, որ սխալ է սա, լավ, օքեյ, ոնց որ ստեղ ոնց որ էլի տակից մի ձև դուրս եկանք, -1 վերադարձել, ինչ որ documentation գրելով, ստեղ հիմա էտը չեն կարող անենք, որտեղ ստեղ քշելու ժամանակ ոնց որ այս drive method-ը ոչ մի բան չի վերադարձնում, հիմա ոնց հասկացնենք, հասկանեք ի՞նչն է խնդիրը, ժողովուրդ, այդ մեթոդի մեջ վալիդացիա չեն կարող գրենք, հա, գրեն, բայց ի՞նչ գրեն վալիդացիա, այսինքն ի՞նչ գրեն, կիլոմետրը փոքր 0, ահա, ի՞նչ անեմ, ահա, էլի կարամ sense անեմ, նայ հայկ, այսինքն կարամ գրեմ, եթե մեծ է, հա, մեծ է 0, ուրեմն դա ես գործողությունն արա, return չկա այդտեղ բնականաբար, ուղղակի եթե փոքր եղավ, այս մեթոդը ոնց որ աշխատում է իրական, այս մեթոդը աշխատում է իրանից ոչ մի օգուտ չի լինում, լավ, ստացվում է ոնց որ դու այդ թիվը նույն ձև մնում է, հա, ոնց որ այդ օբյեկտի state-ը սխալ չես փոխում, բայց քո կանչողին էլ ոչ մի ձև դու չես հասկացնում, ոչ որ սխալ է, հասկանում եք, այսինքն դու սխալ բան ես փոխած, ոնց որ լրությամբ գնում ես քո ծրագիրը առաջ, էլի, հասկանում եք, ոնց որ դժվար է արդեն հասկանալ կանչողին, որ խնդիր է, օքեյ,
հիմա ստենց դեպքերում ոնց է ծրագրվում լեզուն են, ոչ մեն ճավ են, մենեսի հատուկ չի ճավ են, ոնց է սաղ ծրագրվում են լեզուն են, համեն էտ exception հաղափարը կա, կա exception throw անելու գաղափար, լավ, ոնց որ exception որ throw ես անում, ոնց որ դու մի հատ կոպիտ ասած, այդ return-ի նման, մի հատ բանա, մի հատ մեխանիզմա, որ քեզ թույլ է տալի կանչողին հասկացնել, որ մի բան սխալ է եղել, օքեյ, ենթադրենք այս դեպքի վրա գնանք, այսինքն նայենք day 0 day էր ստեղծված, հիմա default-ում ես փոխարենը բան անեմ, այս day-ին ոնց որ գրեմ վերագրի մինուս 1, հա, սենց հասկացողություն կա, որ դու կարաս throw անես, սենց ստամ, ստեղ ոնց որ ստեղ throw շպրտի, լավ, new, օրինակ runtime exception, ստեղ գրեմ, your input is invalid, հա, սենց մի բան գրեմ, ստեղ էլ break-ը պեջի, որտեղ այս throw-ի ժամանակ, երբ որ մեթոդի մեջ throw եք տելում գրած, լավ, throw-ը նշպրտել, այդվի ոնց որ ստեղ կանգնում է մեթոդը, օքեյ, ոնց որ դու ասում ես ստեղ շպրտի այս օբյեկտից, հեսա կբացատրեմ մանրամասն, այս exception-ը ինչ է, լավ, հենա որ պրոստը գրած է throw, ոնց որ երբ որ throw եք տեսնում, պետք է return-ի նման բանը, այդ բան կանգնում է մեթոդը, օքեյ, հիմա ստեղ դու ոնց որ exception-ը throw on, օքեյ, եկեք լավ sense անենք, exception, լավ sense անենք, so runtime exception, հիմա ուղղակի հարցն ինչ է, որ երբ որ դու ստեղ exception-ը մեթոդի մեջ throw անում, ով որ կանչում է քո մեթոդը, ոնց որ ինքը պետք է իմանա, որ քո մեթոդը ինչ որ դեպքում կարող է exception throw անի, լավ, դա ոնց որ կարա դոկումենտացիայից իմանա կամ ուրիշ ձև իմանա, որ հիմա ոնց որ գնանք, երբ որ ինքը այս քարը հլի մի վարկեն մոռանանք, հետ գանք այս հին օրինակի, լավ, ինչեվ բան անենք, ոնց որ հնում ենք, ոնց ենք անում, այս մեթոդը կանչում ենք ու այդ իր վերադարձածը համեմատում ենք, չէ, հիմա դրա փոխարեն ոնց որ sense է սա, sense հասկացողությունը try, լավ, այս try-ի մեջ ոնց որ դու գրում ես այն կոդը, որը վտանգավոր կոդ է, վտանգավոր կոդ ոնց որ չակյարտների մեջ, էլի, վտանգավոր կոդ այն կոդն է, որը կարող է exception թողնել, այս մեթոդը, որ մենք գիտենք ինչ որ դեպքում կարա exception թողնել, լավ, դրա համար մենք իրան վերցնում ենք try-ի մեջ, try ոնց որ փորձի, լավ, գրում ես try, ձևավոր փակագծեր, դրա առից հետո գրում ես catch, ուստեղ գրում ես ինչ, գրում ես այդ ինչ որ exception ինքը throw անել, լավ, runtime exception, runtime exception ու ինչ որ անուն ես տալիս, իբր փոփոխականի անուն ասած, ա կարանի կարա exception, ուստեղ ոնց որ ինչ հաստացում, եթե ես ստեղ դրանից հետո եկեք այս կոդը գրենք, լավ, գրեմ system wrong, ես այստեղ ասես գրեմ, հիմա էսի ես wrong input-ը կգրեմ ստեղ, այսինքն նայեք, այսինքն ինչ հաստացում, երբ որ exception-ը throw եղե, ինքը կգա ստեղ կպտտի, եթե exception-ը throw չեղե, սա կշարունակի այնտեղ չի մտնի, օքեյ, հասկանեք անալոգիան ոնց է, այսինքն ստեղ այդ if-ով դու ստուգում ես այդ պայմանը, ստեղ դրա փոխարեն սենց է սա, այստեղ այս մեթոդը չակերտավոր ասած վտանգավոր մեթոդ է, երբ որ ես իրան կանչում եմ, ինքը կարող է exception throw անի, եթե exception throw չի արել, ինքը սովորաբար շարունակում է այս տողն է կատարում, հետո այս տողը, եթե այս մեթոդը exception-ը throw անում, ինքը մտնում է catch-ի մեջ, օքեյ, ու այդ exception-ը ստեղ փոխանցում է, ստեղ դու կարող ես իրեն օգտագործես, կարող ես չօգտագործես, հիմա մենք չենք օգտագործը, պրոստը տպնենք wrong input, հիմա եկեք ես կոդը աշխատացնեմ, հա տեսնենք ինչ է կատարվում, իրականում լրիվ նույն բանը պետք է կատարվի, այսինքն ստեղ գրած է weekday is 4, այսինքն ոչ մի problem չկա, հիմա եկեք ստեղ մի երեք հատ while դնեմ, այդի աշխատացնեմ, ստացվեց wrong input, այսինքն էսի կոդը արեց, ստեղ եկավ ոչ էս case-ներ, ոչ էս էր, ոչ էս էր, ոչ էս էր, հետևաբար default եկավ, default-ի ժամանակ throw անում exception, երբ որ exception-ը throw անում ու այդ մեթոդը try catch-ի մեջ է գծած, ինքը գալիս է catch-ի մեջ է մտնում, այսինքն ստեղ ոնց որ ծրագիրը կանգնի, գա ստեղից շարունակի, ոնց որ ստեղ որ 10 տող լիներ, ոչ մեկ չէր անելու, լավ, ստեղ exception գծեց, գալիս է իրան բան արած try-ից, ոնց որ դուրս է գալի catch, օքեյ, ոնց որ try catch-ը զույգով ես վեշտի գրում իրար, որ try-ը կա catch-ն ես գրում, օքեյ, ոնց որ ստեղ կանգնում է, գալիս է ստեղ է մտում, օքեյ, բարձաժո, ոնց որ object a throw on, այս runtime exception-ը class է, ոնց որ դու ստեղ այդ իրա object-ը new ես անում, այս class-ի ու throw ես անում, օքեյ, հիմա էսի ոնց որ ինչ-որ message-ը, լավ, էսի կարաս օգտագործես, կարաս չօգտագործես, բայց հենա այդ runtime exception class-ին դեռ կհասնենք, լավ, հիմա ուղղակի ոնց որ գրելաձևը հասկացեք, որ էսի շատ ավելի հասկանալի է, ոնց որ էլի, ստեղ ստացվում է ինչ, որ դու մեթոդ ես կանչել, դու գիտես, որ այս մեթոդը կարող է exception throw անի, այսինքն եկեք ենթադրենք սենց անենք, ստեղ այս Java doc-ում դաժե հատուկ սենց բան կա, էլի, ոնց որ կոչվում է throws,
Cross runtime exception. Մա որ մեկը նայի, մա որ էս մեթոդը կարող է runtime exception թողնի։ Ինքը հասկանում է, որ սա վտանգավոր մեթոդ է, այսինքն իրան սխալ պարամետր տալու դեպքում ենթադրենք, ինքը այդ exception-ը throw անելու։ Հետևաբար ինքը ոնց որ վերցնում է try-ի մեջ, try block-ի մեջ։ Ու catch էլի, ոնց որ try-ի մեջ, ոնց որ normal code-ն էս գրում, catch-ի մեջ այն դեպքն էս մշակում, եթե այդ մեթոդը exception-ը throw-ը։ Հիմա եթե այդ մեթոդը exception throw-անի, եստեղ sense bank ana system es sistema wrong input kan aisken hima duk naik dat es kodin vor hin zevov grel enk ha u es kodin votsor es kodը շատ ավելի ընթերնելի ու հասկանալի է լավ ստեղ երևում է որ es մեթոդը ինչ որ դեպքում կարող է exception throw անի այսինքն իր համար կարող սխալ input է տվել ինքը այդ exception throw դու այդ դեպքը votsor es catch-ի մեջ ես հենդլանում քես պեչի votsor մի ասած if գրել էլի if else գրել հասկանում եք ժողով votsor էսի շատ ավելի ընթերնելի է այս տեսակետից, օքեյ։ Ընդհանուր հասկանա գաղափար, թե չէ, երկու հատ հարց ունեմ, որ առաջացնեմ։ Հանա, իմ մոտ հարցը երկու հարց ունեմ։ Մի հարց այն է, որ չեմ կամ հասկանա, մենք որ իրան աշխատացնելուց պետքա sense գրենք մենք, եթե թեկուզ ասենք, որ աշխատացնելուց ենք մենք սկսում գործողություններ անել։ Մենք չենք կա այս կոդի մեթոդի մեջ ինչ որ այս try catch-ը մեթոդի մեջ ինչ որ ձև ավելացնենք, ոնց որ որ մեթոդ։ Դա, այսինքն ես ինչ-որ մեթոդ եմ գրել։ Հիմա դու օգտ, ես էս մեթոդը գրել եմ։ Get weekday, լավ։ Հիմա դու օգտագործում ես էս մեթոդը, բայց դու կարող ես շփոթվել սխալ արգումենտ ես փոխած։ Պատկասխան user-ն է ինչ-որ input-ում գրել է, էական չի, լավ, արգումենտը սխալ եկել։ Հիմա ես քեզ դու իմ մեթոդն օգտագործող ես։ Հիմա քեզ ո՞նց է ձեռ տալի, որ ես -1 վերադարձեմ -10, թե exception throw-ը։ Հիմա մի բան պետք է լինի, հասկանես, երբ որ սխալ input ես տվել։ Այսինքն դու գրես Wednesday, ինչ պետք է ես մեթոդը վերադարձնի։ Չէ, հենց ես մեթոդը աշխատացնեմ, ինքը միանգամից այն որ գրեցիր, չէ՞։ Մեթոդը կանչել ասա։ Հիմա այս տողում կանչել։ Հա, մեթոդը կանչեցինք, մենք տակը մենք ամենատակում դու ինչ գրեցիր։ Գրեցիր, որ իմ wrong input number ամենաներքևում ինչ գրեցիր։ Ամենաներքևում exception-ը թողնում։ Your input is invalid։ Էսի էական չէ, ինչ չեմ գրել, կարող ոչ մի բան չգրել։ Պրոստը էստե կարևոր բանն է, որ exception-ը թողնում է, հասկանում ես։ Հա, այսինքն եթե այդ թե ինքը պետք է int վերադարձնի դրա։ Դա ինքը ընդհանրապես։ Մենք չենք գրած, մենք էս եթե եթե էստեղ ասա, հենց էստեղ գրենք, էլի, եթե Ախր դու դա ես մեթոդ հասկանում եմ դու ինչ ես ասում։ Դե այս ծրագրի իմաստը սրանի խոսացինք։ Էկրանի մի բան գրելը չի։ Եթե ես ես մեթոդը գրել եմ, կանչողը, այսինքն կարող է 100 հատ ծրագրում ենթադրենք ես մեթոդն օգտագործվեն։ Ինքնա որոշում այդ սխալ արժեքի դեպքում ինչ անի։ Մի դեպքում կարող է էկրանին մի բան ագրում։ Մի դեպքում կարող է ծրագիրը բավական ստոպ անում։ Մյուս դեպքում կարող է ֆայլի մեջ ամի բան գրում, հասկանում ես։ Մյուս դեպքում կարող է email-ա ուղարկում մեկին, ասում ասեղ սխալ input ա եղել։ Այսինքն քո մեթոդը կանչողն է որոշում այդ դեպքում ինչ անի։ Դու չգիտես այդ, դու պետք է ինչ-որ ձև իմաց տաս այդ կանչողին, մեթոդ կանչողին, որ դու սխալ input ես տվել։ Ինքը չգիտի գլխած սխալ ես տվել, թե չէ, որտեղ ինքը կարող մտածում ասանդայը տենց է գրվում։ Դու իրան իմաց ես տալիս մի ձև, որ գիտես ինչ կա, դու սխալ պարամետր ես փոխացել։ Ու ինքը որոշում։ Ոնց ենք տալի, հենց էտա։ Exception throw-անը, որ առաջի դեպքում -1 ենք return անում, տենց ենք պայմանավորվել, ենթադրենք -1 return անելու դեպքում նշանակում է դու սխալ պարամետր ես փոխացել։ Թե արդեն էդի կանչողն է, չէ՞, անում էդի ախը։ Ինքը նայում է, եթե -1 է, ինչ որ մի գործ անում, ինչ ուզվա անի, ինքն է որոշում, հասկանում ես, բայց այդ -1 վերադարձով դու իրան իմաց ես տալի։ Հիմա մյուս ձևը իրան իմաց տալու exception throw-անը դա, հասկանում ես։ Հասկացա, լավ, հա։ Այսինքն ես սրանք կոպիտ ասած նույն բանն են անում։ Պրոստ էսի էս try catch-ով գրածը մի քիչ ավելի սիրուն է, որտեղ էսի ավելի ակնհայտ է, լավ։ Ոնց որ էս try catch-ը հենց ամբողջ իմաստը դա որ սխալի դեպքում դու այդ յավդի ոնց որ Java-յական ոնց որ մեխանիզմ ես տալի սխալը ոնց որ մշակելու, լավ, օրինակ մշակելու կոդը էս catch-ի մեջ, այսինքն բռնելու մեջ է։ Դու այդ exception-ը բռնում ես, իրա շպրտած ու մշակում ես, ոնց ուզում մշակում ես։ Հիմա իմաստն է նա, որ էսի շատ ավելի ընթերնելու հասկանալի է, քան ստես -1 համեմատել, օքեյ։ Դա հասկացա, այսինքն սենց է դուրս գալիս մեթոդ կանչողը, մեթոդ կանչողը պետքա պարտադիր, եթե exception-ը throw-անում, հա, try catch-ի մեջ, try catch-ի մեջ աշխատացնի ինքը։ Այս պահին պատկերացու որ պարտադիր, հեսա որ մի քիչ նայենք, հասկացեք ինչ որ դեպքում պարտադիր։ Հիմա հասկացի որ հա պարտադիր տենց է, օքեյ։ Օքեյ։ Գարու հայք, դու հա դու հարցունեք։
Մենք էս կոդից հետո էս try catch-ից հետո որ ինչ ուզում ա գրածելնի ու ինքը exception գցի այդ մեթոդով, դրանից ոչ մի բան չի աշխատելու։ Չէ, catch-ից հետո շարունակվում ուձև աշխատել, այսինքն լավ հարց, այստեղ հիմա գտեմ program is going, լավ set։ Հիմա այստեղ exception լինի, չլինի, էս catch-ը կամ կաշխատի կամ չի աշխատի, հետո էսիկ շարունակի, okay։ Հիմա runtime-ը ինքը class-ա, այդ runtime exception-ը, հա, class-ը, public class runtime exception, okay։ Հիմա ինք օգտագործում runtime exception-ը, sense-ը։ Հեսա չէ, այս exception-ի հիերարխիայի մասին հեսա կխոսեմ, լավ, այս պահին ոնց ինքը class-ը։ Հիմա ես ընդհանուր ոնց որ ուզնա որ դուք էս գաղափարը հասկնեք, այսինքն ինչի է բաբշե պետք, էլի օգտագործել էս exception-ներ կամ ինչ տա իրաց իմաստը հասկանում եք։ Հիմա ավելի բանրամասն կխորանա։ Հիմա տեսեք, այս քարի դեպքում, այս դեպքը շատ ավելի ոնց որ լավ է։ Այսինքն տեսեք, այս քար կլասում, երբ որ ես սենց գրել էի, այս -15-ի դեպքում ես հասկացա իմ ձեռները բաբշե ոնց որ բանա կապած ա, որովհետև այստեղ return արժեքը չկա, որ ինչ որ ձև հասկացնեմ։ Միակ ձևը քիչ թե շատ նորմալ, որ ignore անեմ ոնց որ այդ բացական դեպքերը, բան չփոխեմ, բայց ես իմաց ընդհանրապես չեմ տալի հիմա, հասկանում եք ինչն է խնդիրը, չէ՞ ժողովուրդ։ Հիմա դրա համար էսի ավելի լավ կլինի ձևափոխել սենց, այսինքն գրեմ, եթե այս կիլոմետրը փոքրա 0-ից, լավ, փոքրա 0-ից, ահ, ինքան այսպես ասեմ, բանալա, հա, ասեմ ինչ արա, throw, ենթադրենք new runtime exception, ու ստե մի բան գրեմ կապ չգրեմ, շատ էական չես պայնաս գրել, լավ, գրեմ ասենք kilometers could not be negative, okay։ Լավ, այսինքն հասկացաք հիմա ոնց որ դայք այս մեթոդը թեև return չունի, void է ինքը։ Ոնց որ այս exception-ը for to throw is on to պատկես ոնց որ հիմնական flow-ն կա, այսինքն return-ի, հա, ու ոնց որ միա ձև կա, չակերտա որ ասած ուրիշ բան return անելու, էլ այս exception-ը return անելու, այսինքն կամայական մեթոդ կար այս exception-ը չակերտա որ ասած return անի, իրական դու return չես անում, բայց ստացվում է որ return-ի նման մի բան ես անում, որտեղ ստացվում է այս մեթոդը որ քի կանչել էր, հիմա ինքը ոնց կարա հասկանի այդ exception-ը եղելա, թե չէ, ինքը try-ի մեջ կվերցնի, որտեղ էս drive մեթոդը ոնց որ վտանգավոր մեթոդ է, որը կարող է exception throw-ի ու catch, ոնց որ բռնում ես, այստեղ կնես ասենք runtime exception, exception, okay, ու այստեղ ինչ ես գրում, այստեղ ինչ ուզում ես գրում ես, ասենք գրում ես խոսքի սենց you cannot drive car, այսինքն մեքենա չես կարա, չես կարա քշես, ինչ որ sense մի բան, լավ, որ -15 ես տվել կամ ուրիշ բան, էական չի, okay։ Հիմա էսի որ աշխատացնեմ, ինչ անեմ, ստեղ exception-ա տվելու, էսի տպելու, հետո կա էսի անի, այսինքն իրանը 20,000-ը կմնա, էլի։ Հիմա կտեսեք, եղավ, տեսեք you cannot drive car ու 20,000-ը մնաց, բարզա, հա։ Այսինքն տեսեք, հիմա էս drive մեթոդի է, ոնց որ շատ նորմալ, կարեցենք իրան հասկացնենք, այսինքն ասում ենք, եթե էս մեթոդը exception throw-անի, էս մեր կանչողը արդեն գիտի, որ էս catch-ի մեջ ինքը լոգիկան պետքա գրի, օքեյ։ Հասկացաք, այսինքն անկախ դրանից որ void էր, void չէր այդ մեթոդը, դու exception-ը էր կարող throw անես, լավ, բարձա, հիմա բան է, այսինքն ամեն կանչեր ու այդ ֆունկցիան պետք է try ու catch-ը գրենք, հա, այսա կխոսամ դրա մի մասին, այս պայն ոնց որ պատկեսու, հա, լավ, իսկ try match-ը գցում ենք մենակ, ոչ թե try match-ը գցում ենք մենակ մեթոդը, գրում ես, նայ, կարաս կանչը որպես, ու վсё։ Հա, ուրիշ բան կարող ենք անել։ Կարաս գրես, ուրիշ բան կարաս գրես, այսինքն այդտեղ կարաս գրես խոսքի car is driving, այսինքն car is working, խոսքի sense մի բան։ Կարաս ինչ ուզես գրես, այսինքն եթե այդտեղ, նայ, այս տողում exception չի թռե, ինքը սովորական կշարունակի catch-ի մեջ չի մտնի, բայց եթե exception-ը թռե, այս տողից ինքը միանգամից թռնում է catch-ի մեջ, հասկանես, այսինքն այդտեղ ոչ եթե 4 տող գրած է, այսքանը կկատարի մենակ այն դեպքում, երբ որ սա exception throw չի արել այս տողը, եթե արել է, ինքը միանգամ ստռում է ստեղ, բաց, հա, այսինքն էլ try-ը չի շարունակում, լավ, հիմա եթե սա 15 լինի գրած, ոչ թե -15, եթե աշխատացնեմ, տեսեք իրեք անգամ գրեց car is working, էսի չգրեց ու էսի գրեց, բաց, հա, այո, ես ոնց իմանա որ մեթոդը խոսքի drive մեթոդը ինքը վտանգավոր է, որ ես try catch անեմ, հա, այսինքն ոչ ոք exception throw անելու, թե չէ, նայ, մի ձև է նա որ այստեղ դոկումենտացիան պետք է գրած լինի, հեսա մյուս ձևն է կբացատրեմ, լավ, որ այսինքն այստեղ սովորաբար այն մեթոդները որ տենց են, այստեղ գրած անում, նայ, throw, sense-ա գրած լինում,
ու այդ exception-ը դիպտա գրած, ինչա ինքը exception-ը ու նաև գրածա ինչ դե, այսինքն ինչ դեպքում այս throw-ը, ոսա դոկումենտացիա մը դի գրած լինում, լավ։ Մի դեպքն է դա։ Հեսա բայց ուրիշ դեպքն է կնանք, որ առանց դոկումենտացիա էլ է կոպիտ, ասած parse դառնա որ այս exception-ը throw-ը։ Այս ընդհանուր parse-ը ոչ ինքը ոչ որ օբյեկտ է վերադարձնում քեզ, որի մեջ այդ ինֆորմացիան կա, լավ, այդ exception-ի մասին։ Բայց եթե ոչ մի բան էլ չկա, հենց մենակ քաչանելով դու արդեն կարաս այդ քո կոդը խցկես, որ մշակում այդ exception-ը, լավ, այսինքն հասկանում ա որ քո input-ը սխալ է ենթադրենք, լավ, ժո։ Okay? Okay. Էսքանից հարցեր կան դեռ։ Դե, ոնց որ տվեցինք էլ որ։ Հիմա այս exception-ները ոնց որ ինչ որ cluster-ն են, լավ, հիմա մի հատ բան նայեք, ոնց որ այդտեղ այս runtime exception-ը մի հատ exception-ն է։ Այսինքն ինչ կարաս դու throw-ի մեջ գրես, լավ, ստեղ որ throw ենք անել։ Հիմա մի հատ չելավ, մինչև դրան անցնելը մի բան է բացատրեմ, որ առաջ անցնենք։ Դեք այս message-ը, որ ես փոխանցել եմ, ինչ որ ինֆորմացիա տալի դրա մասին։ Էսի ոնց որ կարա օգտագործի քաչանողը, կարա չօգտագործի։ Այս դեպքում մենք չենք օգտագործել, բայց կարենք եւ օգտագործենք։ Կարամ գնեմ sense you cannot drive car, տակիցեք sense դրեմ։ Ի get message, այս message-ը ոնց որ այս որ exception-ն ասում դու message-ը, այդ է նույն message-ն է, ինչ որ ստեղ խցկել ենք, հա։ Հիմա եթե ստեղ -15 գրած լինի, այստեղ exception throw կանի, էսի կտպի, հետո այս message-ը, հիմա message-ը որ նայեք, այդ է նույնն է, ինչ որ այնտեղ փոխանցել են, դες գրած you cannot drive car, հետո գրած kilometer could not be negative, այսինքն այս kilometer-ը այս message-ն է, էլի հասկանում եք, ստա constructor-ը ինչ որ դու փոխանցում ես, ոնց որ message-ն ես փոխանցում, բարզա։ Ու այդ մեսիջը դու կարաս օգտագործես, կարաս չօգտագործես, ոնց որ ըստ քո հայացողության, լավ։ Պարզա շո։ Հա, ավելի լավ է հենց մի անգամ մեսիջը բանանենք։ Չէ, ավելի լավ չի, կարող է մի դեպքում քեզ այդ մեսիջը պետք է, մի դեպքում կարող ընդհանրապես պետք չէ, այսինքն կախված քո ծրագրից։ Ենթադրենք, հասկանում ես, ստեղ էս քեչի մեջ ինչ լոգիկա դու ունես, կարաս խցկես, կարաս ինչ-որ ֆայլով մի բան գրես, կարաս ծրագիրը ստոպ տաս, կարաս ասեք email ուղարկես, կարաս ինչ ուզես անես, կարաս այդ message-ը պրոստը լոգի մեջ գրես։ Ոնց որ այդի կողորոշելու քեչի մեջ առանձին մի մեթոդ կարան գրենք, հա։ Քեչի մեջ կարաս ուրիշ մեթոդ կան, չես, հա, ինչ ուզես կարաս անես, ոնց որ դու ես որոշում, ոնց ես մշակում այդ exception-ը, այսինքն ինչ ես անում այդ դեպքում, լավ։ Հա, հիմա կարաս այդ իրավուարկած մեսիջը օգտագործես ընդհանրեն, կարաս իգնորանես, լավ, այդ մեսիջը ինչ որ ինֆորմացիա ապահովակում այդ բանի մասին, լավ, սովորաբար այդ ստանդարտ ինֆորմացիա է, որը ստանդարտ չի, կախված այդ մեթոդից, օրինակ մենք հիմա այստեղ էսի հետ ստանդարտ չէ, որ գրեցի կիլոմետր քուդորտի։ Դե, ուզում ասեմ կոնկրետ ով որ գրել է մեթոդը, ֆիքսված ինչ որ բանը գալիս, ասենք աշխատասնողի հայացողությունից կարապետքա, կարապետ չգա։ Այս մեսիջի մեջ դու մի քիչ հավելյալ ինֆորմացիա ես տալի։ Ինչ տա պատճառը, որտեվ կարող պատճառները պատկեսում մի քանիս լինեն։ Դու մի մեթոդի մեջ կարող մի քանի հատ exception դաշը թողանես, հասկանում ես, ոնց որ դու պատճառներն ես ասում, ինչ այն, ոնց որ մի քիչ հավելյալ ինֆորմացիա ես տալի, լավ, exception։ Օտարը սխալ չի, բայց չգիտեմ ուրիշ բան ես։ Հա, ոնց որ այդ input-ը շատ կարեն լինել, կարա մի քանի հատ, դա ոնց որ չասեցի, բայց պատկեսեք, այդտեղ մի հատ է կարա ասենք բանը լինի, ասենք եթե 0-ը է, ուրիշ exception-ը throw անում, ենթադրենք ուրիշ message-ով։ Կարաս մի քանի հատ throw անես, էլի պարտադիր չի մեթոդի մեջ ընդհանրը մի հատ լինի։ Այսինքն ստա sense կարաս գրած եմ, ասենք ենթադրենք մի հատ էլ։ Կարա մի քանի հատ exception throw անի, լավ։ Լավ։ Ու այս message-ը հասի, ոնց ասի, կարին օգտագործեն, կարին չօգտագործեն, լավ։ Հիմա if we can let Trump if we think van anum paymanen petka denenk nor te ha hasovarabar ինչ որ մի բան ճիշտ չի լինում դրա հետ կապված exceptions throw անում էլ այսինքն ինչ որ մի բան ճիշտ չի ստուգում ես throw ես անում exception կամ օրինակ ես բանի դեպքում default-ի ժամանակ այսինքն եթե ոչ մեկը ստեղ չմտավ parza որ սրանից ոչ մեկը չի ուրեմն այս դեպքում throw արա ոնց որ default-ի ժամանակ throw արա ապ կարող if չլի ու switch-ը լի բայց ինչ որ մի պայման որ կոդի լոգիկա կա ստուգումա որ տեղի չի ունեցել throw անում exception լավ հասկացա մի հատ հարցել էս հետ կապված ու վերջ չեմ ցույց պատասխանի եթե ամենավերևում ոչ թե default-ով տակ գրենք ուղղակի if-ի մեջ ըլներ որ ասում են sense ինքը throw-ն մտնա մնացած կոդը չի աշխատում չէ հա որտե եթե Եթե if wherever if գրած ունենք ու throw անենք Wherever ասելով ստե նկատում ես if հա ինչ գրեմ ստեղ ասա If ասենք 1-ից 7 չի
բայց ինքը թիվա տալի կարամ փամենտը եթե սանդեյ չի եթե մանդեյ չի եթե էս չի եւով կարամ տա ցամեմատեմ ես 7 պայմանը եթե սրանցից ոչ մեկը չի exception throw-ը տես կարամ անեմ բայց եթե ավելի տա գեղ կլինի հա կարամ անեմ բայց պատկես ու սենս չէ ուզում ասեմ հա ուզում ասեմ կոդը սենսից կաշխատեն եթե գրե weekday հավասար չի սրան բայց հետո մի հատ գնալու եմ ստուգ եմ հասկում ես ոչ անկապ բան կլինի բայց կարամ սենս կամ հետո կարամ գրեմ եթե էս weekday-ը հավասար չի մարդը բայց հենց այդ ստուգելու եմ եթե ոչ մեկը չի ոնց որ սրանցից հա այդ դեպքում throw-ը exception կարամ անեմ հա բայց հիմա ոնց որ այս switch-ի default-ը հենց այդ աստուգում եթե սա լիներ ինքը break էր անելու ու այստեղ չէր մտնել այսինքն եթե կը հասել ես default-ին ուրեմն նշանակում է սրանցից ոչ մեկի մեջ չի մտե ուրեմն այս արժեքներից ոչ մեկը չէր ուրեմն կարող է exception throw անել լավ բազա Ես throne ուզում եմ հասկանամ, մեր ֆունկցիա մեթոդի կառուցվածքից է կախված սկզբում թե վերջում են գրում throne։ Այդ throne-ը դառնում է այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի բան ճոգեցիր, որ սխալ է, կարաս մեջտեղում գրես վերջում, այսինքն կախված տրամաբանությունից, էլի։ Հա, այդտեղ որ ասենք ինչ-որ նրբություն կա, որ կարող է ինչ-որ մի խնդիր առաջանա, այդտեղ throne-ը ստանան, հասկացա։ Չէ, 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 նայ, այսինքն ինչն է հարցը, նայ, ես ստուգում եմ, այս switch-ը գիտես ոնց աշխատում։ Այսի աստուգ, եթե սանդեյա մտնում ասանում բրեյք անում, բրեյք նշանակում է սվիչից դուրս է գալիս։ 78-րդ տողից հետո դուրս է ռետրոն։ Հա։ Ստեղ դուրս է գալի։ Հիմա եթե ինքը ստեղ չի մտա, ստեղ չի մտա, ստեղ չի մտա, այսինքն ստեղ չի մտա, հետեւաբար իր արժեքը սրանցից ոչ մեկը չի։ Այսինքն այս default-ում դու մտնում ես մենակ այն դեպքում, երբ որ այս case-երից ոչ մեկում չես մտա։ Հիմա եթե ես ոչ մեկում ես չեմ մտա, ուրեմն ոչ սանդեյ, ոչ մանդեյ, ոչ Tuesday, այսինքն այսինքն սխալ input ենք արի, ես դրա համար ես default-ը ասում throw-ը, հասկանում ես։ Okay. Okay. Հմ։ Հիմա ոնց որ նայեցիք, այս case-ն նայեցիք, այս case-ը, լավ։ Հիմա ստեղ ոնց որ հարց առաջանում։ Ես ինչ, ստեղ ինչ որ class-ա, standard գրադանի class-ա, լավ, այս runtime exception-ը։ Հիմա ստեղ հարց առաջանում։ Ես ինչ բաներ կարամ։ Ինչ կլաստեր կարա ոնց որ throw անեմ ոնց որ ամեն բան չեմ կարա էլի throw անեմ չեմ կարա գնեմ throw new date for sense գրեմ էսի error ա տալու լավ sense բան ես չեմ կարա անեմ հիմա որ վրեն է սպամ ասա էսի required for throw okay հիմա հասկանեք ստեղ ինչ տիպեր ես կարամ առնեմ exception-ի ընտանիքի բան էր հա մենակ throw-ը դակ մասը կնայք մի վարքա հիմա java-ի ոնց որ ստանդարտ գրադարանում կա էս բանը էս հիերարխիան, այս կլասների հիերարխիան կա throwable, լավ, հիմա գնանք նայենք ոնց որ դենք throwable։ Դասեք էս ինչ որ մեկ կլասա։ Էսի ոնց որ ամենափառած կլասն է exception, այսինքն դու կարաս էսի throw-ն throwable, կամ կամայական իրա child։ Ոնց որ հիմա էս child-երի ստրուկտուրան նայենք, էս throwable-ից ոնց որ ժառանգվում է error-ը ու exception-ը, լավ, ոնց որ exception ժառանգվում է runtime exception-ը, էսի այն exception-ը, որ մենք throw-ենք անում։ Io exception-ը ու ուրիշ leak exception-ներ, էլի ինքը ոնց որ ստեղ էլի կա leak exception-ներ գրած, լավ։ Հիմա հասկանանք ոնց որ դեպքում ինչ տակ պետք throw անել, հասկանու՞մ եք, ոնց որ բայց իրական սրանցից loop-ը կարաս throw անես կամ սրանց ժառանգներից ինչ-որ մեկը, լավ։ Պարզա ժո։ Հա։ Այսինքն